Հունիսի 26-ը Միացյալ Ազգերի կազմակերպությունը հրճակել է որպես թմրային նյութերի չարաշահման և անօրինական շրջանառության դեմ պայքարի օր։ Այն չարիք է ամբողջ աշխարում։ Շատ մոտավոր հաշվարկների համաձայն աշխարհի բնակչության 3%-ը կանոնավոր թմրային նյութեր է օգտագործում։ Հայաստանում թմրամոլությունը հասարակական ակտիվ հակազդեցության է արժանանում, թեև հատկապես այլ մշակութային ազդեցություններում տեղ են գտնում թմրանյութերի ռոմանտիկացում, երգեր, ֆիլմեր, որոնք որոշակի վերաբերմունք են փոխում նաև հայ իրականության մեջ։ Курильщикам трудно без плана, слезятся в глазах миражи. Идёт караван из Ирана, и много везёт она жи, душистый план. Հակառակ այս ազդեցությանը սոցիալական որոշակի խմբերին չհաշված, համեմատաբար ավելի բարձրակարգ մշակույթ թմրամոլությունը մուտք է գործում որպես փոխաբերություն։ Ավելին, հասարակական ոչ միանշանակ ընկալում ունեցող կերպարները ապրիորի կասկածվում են թմրանյութ օգտագործելու մեջ։ Մի հատ անօրինական բան չեն արել, շատ շնորհքով ներխուժել են։ Այլ բան չէր կարող լինել, որտեվ ես կյանքում ճիշտ եմ ապրել։ Ընդհանրապես այդ անունը, որ կպել էին Շմայս, դա պատմության կլիճկա է։ Հասարակական ակնհայտ վատ վերաբերմունքը, սակայն, վատ կողմ ևս ունի։ Դրա արդյունքում պարզ չի դառնում խնդրի իրական չափը։ Հայաստանի թմրամոլների իրական թիվը ենթադրելի է, քանի որ հստակ վիճակագրություն չկա։ Մոտավոր հաշվարկներով Հայաստանում կա 30,000 թմրամոլ, որոնցից մոտավոր 7,000-ը ներերակային ճանապարհով թմրամիջոցներ օգտագործողներն են։ Մասնագետների պնդմամբ թմրամիջոցների կիրառմանը նպաստում է նաև հասարակական որոշակի միջավայրը, ապատյան, ինչը պետք է որ հայաստանյան վերջին զարգացումներից հետո փոփոխությունների ենթարկվեր, հետևաբար բացասաբար ազդեր թմրամոլության տարածման վրա։ Մեծ մասը մարդկանց, ովքեր ունի այդ հիվանդությունը, որ ձեռք է բերել կախվածություն, դա համապատասխան սոցիալական, հոգեբանական անբարենպաստ միջավայրի առկայությունն է։ Բայց կա նաև հակառակ փաստը։ Հատկապես քիմիական բաղադրություններով թմրանյութերի կիրառությունը վերջին շրջանում երիտասարդացել է, ընկալվելով որպես նորաձև ու ժամանակակից լինելու չափանիշ, ինչը շատ վտանգավոր է և ըստ էության մեծ հաշվով տեսանելի չէ, թե ինչպես է հնարավոր նման միտումը կանգնեցնել։ Բայց լավ, նա չի թափել, ժողովուրդի թափ։ Չէ, մենք պետք է գնանք, բայց սա տան։ Всё, ներում բեկում չկա։ Մեկ եմ քիչ գտող։ Պաշտոնապես 2003 թվականից արհեստական մարիխուանան սպայսը մուտք է գործել Հայաստան։ Սպայսը որպես թմրամիջոց ճանաչելու իրավական հիմնավորումն ընդունվել է միայն 2015 թվականին, բայց ամբողջ խնդիրն այն է, որ արհեստական թմրամիջոց ստեղծողները կարճ ժամանակում փոխում են սպայսի բաղադրությունը և անհրաժեշտ է լինում նորից օրենսդրական փոփոխություններ կատարել։ Այսինքն, որպես ամենից ազդեցիկ ու ըստ էության միակ հակակայել, կարելի է դիտարկել միայն հասարակության ընդգծված վատ վերաբերմունքը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։